Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ, բարիլուս ծեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Անաբադի հայրերեն հայր Դանիել գսե։ Մարմինը գծաղի այնքան ադեն, որ հոգին գդկարանա։ Եվ հոգին գծաղի այնքան ադեն, որ մարմինը գդկարանա։ Մարմինը սիրելիներ ծաղկեցնելը ոչ մեկ օգուտ պիտի չբերե մեզի, որովհետև վերջի վերջո մարմինը պիտի փդի, պիտի մեռնի, եւ Աստված մեզի փառավոր մարմին պիտի տա հավիտենական կյանքին համար։ Մինչդեռ հոգին, քանի որ անմահ է, ուստի երբ հոգին ծաղկեցնենք, այն ադեն հոգին երբ բաժնվի այս մարմինեն, Քրիստոսի երկրորդ գալուստին առանց փառավոր մարմինի պիտի չմնա։ Հետևաբար սիրելի քույրեր, եղբայրներ, ինչ բանի ուշադրություն գտարցնենք։ Մեր մարմինին միայն, թե ոչ նաև հոգին։ Այո, մարմինները Սուրբ Հոգվո տաճար են եւ պետք է խնամենք սանոնք։ Բայց մարմնական խորհիլը անևոր սիրելիներ մեզ գեհերացնե, աստուծմե, հոգևորեն եւ գթարցնե քերին մարմնականին։ Պողոս Սարաքյալ սկանչելի գերբով այս մասին խոսի Հռոմայացիներու նամակի 8-րդ գլխու մեջ։ Քանի մհամարներ գարտամ, գսե Արաքյալը նախ 5-ն 8 համարներու մեջ։ Անոնք, որ միայն իրենց մարմնական բանջներով կղեկավարվին, անոնց մտածելակերպը մարմնական է։ Մինչդեռ անոնք, որ հոգին թելադրած ցևով գաբրին, անոնց մտածելակերպը հոգևոր է։ Մարմնականը խորիլը մահ կպատճառե, մինչ հոգեկանը խորիլը կյանք եւ խաղաղություն։ Մարմնականին գարչած միտքը Աստուծո թշնամի է, որովհետեւ Աստուծո օրենքներուն չի հնազանդիր, ոչ էլ գրնա հնազանդիլ։ Ահա թե ինչու անոնք, որ մարմնականին գեդևին, Աստուծո հաճելի չեն գրնարնալ։ Մարմնականին հետևողները սիրելիներ Աստուծո հերու մարդիկ են։ Աստուծո հաճությունը չվայելող մարդիկ են։ Ինչու՞։ Որովհետև եթե միայն մարդ ուդելով, խմելով, իր քեֆերով սպաղի եւ հոգին չզորացնե, ապա սիրելիներ, ինչ տարբերություն պիտի լա անասունեն, որ միայն գուդե գխմե եւ գքնանա։ Մեր հոգին սիրելիներ, Աստված, որ մեր մեջ հոգի դրած է, հոգին անմահ է, մարմինը մահկանացու։ Հոգին է, որ պետք է ծաղկեցնենք, իսկ հոգին ինչպես կծաղկի։ Ինչպես որ մարմինը ուդելով կծաղկի, այդպես էլ հոգին իր հոգևոր ուդելիքով, ճաշակելիքով։ Իսկ ինչ է հոգին ճաշակելիքը։ Աղոթք, բայեցողություն, ձոմաբահություն, Աստվածաշունչի ընթերցում։ Այո, սիրելիներ, ասոնցմով հոգին կծաղկի, ասոնցմով հոգին կզորանա։ Եվ քանի որ այս շաբաթ ամբողջությամբ Բաքի շաբաթ է, Աստվածամոր վերապոխման դաղավար դոնի Բաքի շաբաթ է, ուստի եկեք սիրելիներ, մեր անձերը խոնարեցնենք, իսկական բայեցողություն ունենք։ Ոչ թե բարձրապես մենք մեզ մսեղեն ուդելիքներեն, գատնեղեն ուդելիքներեն զրգելով, գդրելով, այլ մանավանդ սիրելիներ, բայեցողության ընթացքին խոնարեցնելով մեր անձը, զղջալով մեր մեղքերը եւ աղոթք ընելով, որպեսզի Աստված իր ողորմությունը արադացնե մեր վրա։ Գսե Պողոս Արաքյալ նույն Հռոմայացիներու նամակի 8-րդ գլխու մեջ, այս անգամ ցեզի պիտի գարտամ 12-ն մինչև 14 համարները։ Հետևաբար, եղբայրներ, գսե Արաքյալը, պետք չէ ապրենք մեր մարմինին համար եւ մարմնավորապես, որովհետեւ եթե մարմնավորապես ապրիկ, պիտի մեռնիկ, իսկ եթե հոգին օգնությամբ ձեր մեղքերը սփաննեք, պիտի ապրիկ։ Աստուծո որդիները անոնք են,
որոնք Աստուծո հոգիով գարաչնորթվին։ Եկեք սիրելիներ Աստուծո հոգիով առաջնորդվենք։ Անոնք, որոնք դակավին չեն վայելած քաղցրությունը, բահեցողության, ձոմաբահության, ահա արիթ է սիրելիներ, որ բահեցողությամբ այդ քաղցրությունը ճաշակենք։ Բահեցողությամբ սիրելիներ, երբ մեր հոգիները կխոնարեցնենք, մեր աղոթները Տիրոջ կհասնին, եւ դերը դեսներով մեր ինքնազրկումը, ապա իր ողորմությունը կհայտնի։ Եվ այս բայցողության շրջանին, այս բայցողության սիրելիներ շաբաթը, ինչ թիդավորություն որ ունենք մեր անձին համար, մեր ազգին համար, մեր ընտանիքի անդամներուն համար, թեկուզ նույնիսկ մեր թշնամիներուն համար, երբ սիրելիներ ճշմարիտ խոնարհումով, խոստովանությամբ, աղոթքով, սրբությամբ կատարենք այս ծոմաբավությունը, պիտի տեսնենք մեծ փոփոխություններ եւ մեր եւ բոլորի կյանքի մեջ։ Հետևաբար, սիրելի եղբայրներ եւ քույրեր, եկեք խոնարեցնենք մեր անձը, բակ բահենք, աղոթք բարձրացնենք, Աստվածամոր բարեխոսությունը խնդրենք, որբեսի ան, որ բոլոր սուրբերեն քերի վեր է, բոլոր հեշտակներեն վեր է, ամենասուրբ երրորդության թիմաց կգտնվի, բարեխոսե իր որդինքով, մեր փրկին Հիսուս Քրիստոսի մոտ, մեր բոլորին համար, որբեսի Աստված իր ողորմությունը արադացնե մեր վրա, գտա մեր վրա եւ մեզ առաջնորդե թեպի հավիտենական փրկություն։ Բարի բայցողություն ծեր բոլորին, on ուրեմն, եկեք ոչ թե մեր մարմինը զարգեցնենք, հոգին դգարացնելով, այլ մեր հոգին զարգեցնենք, մեր մարմինը դգարացնելով, մարմնավոր ամեն տեսակ մեղքերը եւ ամեն տեսակ մտահոգությունները հերու մնալով, այլ միայն Աստուծո ապավինենք եւ Աստված ինք պիտի առաջնորդե մեզ։ Աստված ցեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ծեր բոլորին։